Ո՞վ էր խաղում ամենալավը այդ ֆիլմում։ Մակդորմանդը, եթե ճիշտ եմ արտասանում, ինքը Քոեներից մեկի կինն է, ու Լուրջ։ Հա։ Yeah. Ես հələ Ֆարգոյից զգում եի դա։ Հա, ու տենց ուղղակի նենց է ստացվում, որ կաստինգը միշտ ինքն է հաղթում։ Ոնց որ հայկական տենդերը լինի, որտեղ մանկապարտեզների կաստինգներին միշտ նույն կազմակերպությունն է հաղթում։ Հիմա այդ կինը տենց ռեժիսորը կինը միշտ Ֆարգոյում, ստեղ էլի մանկապարտեզներին ասեց, մնացած թեմաներով տես։ Ես ընդ ասեմ, դուք ընդ հասկացեք։ Ու այդ կնոջը նախ այնտեղ այդ պլաստիկ վիրաբուժություն, ինչ որ տենց միջամտությունների թեման է շատ հավեսով բան անում, որ вообще այդ կնոջը պետք չի պլաստիկ ոչ մի միջամտություն, բայց տենց այն մարդը, որ ընկնում է իրա հետևից, որ փորձում է ավելի լավը դառնա, ինչ որ մեծ դատարկություն ունի իր կյանքում, փորձում է պլաստիկ միջամտություններով դա անել։